Ճիշտ ասած, ճակետները Ադրբեջանի կողմից դա ճակետները դեկլարատիվ է, որովհետև նվազեցել են, բայց ընդհանրապես Ադրբեջանի բյուջետը մնում է մոտավորապես 18%։ Դա խաղաղության բյուջետ չի, դա ռազմական ժամանակների բյուջետ է։ Դրա համար ես հայկական կողմի տեղ չէի գնա այդ քայլին։ Մենք 30 տարի չենք ունեցել այն ռազմական բյուջետը, որը ունենանք, պիտի ունենանք։ Դրա համար այն Երկրորդակիր է բելարուսական եւ ռուսական խողովակները զենքի մատակարարման պահպանվում են մնում են։ Հույս ունեմ մենք արդեն կամաց պիտի հրաժարվենք դրանից։ Մենք չէ, Ադրբեջանը։ Ադրբեջանը կմնա իհարկե, որտեղ Ադրբեջանը եւ Ռուսաստանը բնական դաշնակիցներ են։ Իրանց ռազմավարական շահերը համընկնում են հարավային Կովկասում։ Այսինքն որ տեղի ունենում դրան չի առնչվում։ Դա բան է, երկրորդական փոքր մանր ճակետներում հարցերը, որ արդեն լուծվել են։ Կարելի է հիշել 2015 թվականի Թուրքիայի հետ խնդիրները եւ դեսպանին սպանեցին, խփեցին ինքնաթիռ, բայց երբ ռազմավարական շահերը համընկնում են, այդ մնացած հարցերը լուծում են։ Դրա համար իմ կարծիքով այդ հարցը արդեն փակված է։ Ուղղակի մի կես տարի մենք մի քիչ հանգիստ ենք։ Հիմա նորից տեսնում եք այն դաշինքը, որը եղել է 2020 թվականին, մենք տեսել ենք դա ոնց է աշխատում։ Բայց մանավանդ ռուսական կողմը այնքան էլ չի վստահում այս մերձեցմանը։ Շատ են կասկածում։ Ավտորիտար ռեժիմների բնավորությունն է, իրանք բոլորին կասկածում են, ոչ մի ավտորիտար ռեժիմ ուրիշին չի հավատում, Իրանը չի հավատում Ռուսաստանի, Ռուսաստանը չի հավատում Չինաստանի